ավտեքչական եւ այս առումով կարող ենք ասել որ չնայած վերջին 10-15 տարում թուրքական զինուժը մեծ կորուստներ է կրել որպեսզի վերջնականապես չեզոքացնի քրդական բանվորական հուսակության գործունեությունը Թուրքիայում այներ հարձակումներ թուրքական զինված ուժերի օբյեկտների վրա ինչպես նաեւ հարձակումներ խաղաղ օբյեկտների վրա կարող ենք ասել որ ոչ միայն հաջողությամբ չի պսակվել այլ նաև քրդական բանվորական հուսակությունը նորովի վերակազմավորվել է բայց առումով կարող ենք ասել որ Թուրքիայի քրդերի ներուժը Թուրքիա մասնատելու հարցում այդ պոտենցիալը դեռևս առկա է հետևաբար պատահական չէ այն հանգամանքը որ արտակարգ դրությունը Թուրքիայում ներկայումս հատկապես պահպանվում է այն տարածքներում որտեղ բավական շատ են ապրում քրդերը եւ հետևաբար կարող ենք ասել որ Թուրքիայում քրդական մեծացող ներուժը միանշանակ այն ավելի վտանգավոր է դարձնում Թուրքիայի տարածքային ամբողջականության պահպանումը